Հավանաբար մեր ազգակիցների մեջ այնքան մեծ թիվ չեն կազմում այն մարդիկ, ովքեր իրենց կյանքի ընթացքում, ասենք, 4 կաթողիկոսի հետ անձամբ ծանոթ են եղել։ Ես կարծում եմ, այդ ոչ այնքան բազմաթիվ մարդկանցից մեկն եմ, որ հանդիպել եմ թե Վազգեն Վեհապարին, թե Գարեգին առաջինին, թե Արամ առաջինին և թե Գարեգին երկրորդին։ Ուզում եմ, բոլորով էլ շատ տպավորված եմ և չեմ կարող ասեմ, թե որից եմ ավելի տպավորված, դրանք ամեն մեկը յուր օրինակ տեղ են զբաղեցնում իմ հիշողության մեջ։ Եվ ուզում եմ հերթականությունը պահեմ և սկսեմ այն տպավորություններից, որ ունեցել եմ Վազգեն Կաթողիկոսի հետ եզակի հանդիպման արդյունքում։ Եվ ուրեմն մաս առաջին Վազգեն Կաթողիկոս 1983 թվականներ ես արդեն սկսել էի Էջմիածին ամսագրին էլ հոդվածներ տալ, դրանք հիմնականում պատմական հուշարձանները ներկայացնող իմ ճամփորդությունների արդյունքում, ուրեմն չափագրված, լուսանկարված հուշարձանների մասին փոքրիկ հոդվածներ էին, և ծանոթացել էի, բավական մտերմացել էի հանդեսի խմբագրի Երվանդ Մելիքյաներ, եթե չեմ սխալվում, կարծեմ Մելիքյաներ ազգանունը, ուրեմն շատ էի համակրում այդ անձնավորությանը, և ինքն էլ ուրախ էր, որ ես թղթակցում էի Էջմիածին ամսագրին։ 1-2 հոդված արդեն հրատարակվել էր, ուրիշները ընթացքի մեջ էին։ Մի օր Երվանդ խմբագիր Երվանդ ուրեմն ասեց, որ ինքը մի միտք ունի, ուզում է կազմակերպել Էջմիածնում Արցախին նվիրված մի հանդիպում, որտեղ ես պիտի սլայդերը հարցրեց, անշուշտ տեղյակ էր, որ ունեմ բավական արդեն սլայդեր ունեի այդ ժամանակ, ասեց, դու մի անգամ սլայդերը բեր և ներկայացրու Արցախը։ Ես ասեց կկազմակերպեմ, որ նախ ճեմարանի ուսանողությունը, նաև դասախոսական կազմը, ովքեր որ անշուշտ կարողանան մասնակցել, ներկալինել, և կտեղեկացնենք նաև Վեհապար հայրապետին, եթե որ ժամանակ գտավ, ուրեմն գուցե և Վեհապարն էլ ներկա կլինի։ Եկավ հասավ օրը, հիմա արդեն ես իսկապես չեմ հիշում ճիշտ ամիսը, 83 թվական, նշանակված օրը մի անբացատրելի ոգևորություն կար, դա էլ երբեք չեմ մոռանա։ Ինձ համար պահ էր գալիս, որ մտածում էի, լավ, ինչից եմ այդքան ուրախ ու ոգևորված, հանկարծ նորից հիշում էի, որ այսինչ օրը, որովհետև Էջմիածնում պիտի ներկայացնեմ Արցախը, Արցախի հուշարձանները, բնություն, գյուղեր, տեսարաններ, վերջապես ուրեմն, և ինձ ասվել էր, որ նույնիսկ կարող է Վեհապարը ներկա լինի։ 83 թվականին ես 22 տարեկան էի և երևի նաև տարիքի բերումով էր այդ ոգևորությունը ուղղակի շատ մեծ մեջս, վերջապես հասավ այդ օրը, և ես Երևան Էջմիածին ավտոբուսով, գլխավոր ավտոկայանից, այն ժամանակ դեղին Իկարուսներ էին երթևեկում, ուրեմն դրանցով հասա Էջմիածին, որոշված ժամին, սրահը ուրեմն թե ուսանողներով, թե դասախոսներով, և թե Վեհապարն էլ առաջին շարքում իսկ նստած, ուրեմն պատրաստ էին արդեն ինձ լսելու։ Ուրեմն դասավորել էի նախապես, քանի անգամներ տանը նայել էի, ճշտել էի, որից հետո որ կադրը պիտի ցույց տամ, ինձ համար շատ պատասխանատու էր դա, և այդ զգացումով էի իսկապես լցված։ Սկսեցի ցույց տալ, ներկայացնել, որ դրանից առաջ անշուշտ արդեն համալսարանում և էլի մի քանի ընկերական շրջանակներում առանձին երեկոների, այսինքն ես արդեն Արցախը մի 2-3 տարի է, որ 78-ից ես Արցախում արդեն շրջագայել եմ, և ունեցած ես նյութը արդեն ունեի փորձառություն ներկայացնելու, և այդ օրն էլ ուրեմն Էջմիածնում
պատկերներից որոշ պատկերների վրա, այսինքն ես միշտ մտածել եմ, որ վեհապար հայրապետը մինչև այդ պահը իհարկե, հիմա չեմ մտածում այդպես, հասկանալի է, բայց մինչև այդ օրը ես մտածում էի, որ վեհապար հայրապետը, որ ամենայն հայոց կաթողիկոսն է և ինքը վստահ, նույնիսկ մտածում եմ ես ինչպես ցույց տամ, որ մարդուն նորություն լինի և հետարքիր լինի, և անշուշտ գյուղերը ներկայացնելուց ես անպայման նշում էի, թե որը ինչ ազգաբնակչությունն է, եթե մի տեղ հայերից բացի հայկական գյուղում արդեն թուրքեր են հաստատվել ադրբեջանցիներ, դա երբ է տեղի ունեցել, քանի տուն են կազմում, նման տվյալներ անշուշտ փոխանցում էի, բայց մտքովս չէր անցնում, որ ասենք Մարտակերտի շրջանից կամ որևէ շատ հայտնի և մարդաշատ գյուղերի համար ասեի օրինակ, որ այս գյուղը հայաբնակ է։ Եվ այդպես եղավ նաև Առաջածոր գյուղի հետ։ Գուցե ուրիշ գյուղերն էլ հարցեր էին առաջացնում, բայց Առաջածորի պատկերը էկրանին ցուցադրելու պահին էր, որ վեհապարը ասեց նստած տեղից. «Այդ գյուղը հայաբնակ է»։ Ես էլ մի քիչ զարմացա, բայց ասեցի, այո, վեհապար, հայաբնակ է, Մարտակերտի շրջանի ամենահայաշատ գյուղերից 3-4 գյուղերից մեկն է։ Ինձ համար մի քիչ տարօրինակ էր։ Էլի ընթացքում 1-2 հարցումներ ունեցավ, ճիշտ ասած, այդ հարցումները նույնպես մի քիչ անակնկալի բերող հարցումներ էին, բայց ամենաշատ տպավորված եմ ամփոփիչ, երբ որ արդեն ավարտեցի և վերկացավ ինքը, ամենը վերկացան միաժամանակ վեհապարի կանգնելուց հետո, և արդեն այդ կանգնած պահին ասեց հետևյալը. «Այդ անհավատների հողում որքան շատ վանք եկեղեցի ունինք»։ Այն չափ, որչափ ես ոգևորված գնացել եմ Էջմիածին, դրա ճիշտ հակապատկեր վիճակով, անսահման հիասթափված և հուսահատված, շատ-շատ նեղված վերադարձել եմ Երևան։ Ուղիղ 1 տարի անց, երբ որ Գանձա քաղաքում էի ընկերոջս հետ, ֆիզիկոս Հովհաննես Բադալյանի հետ, և այդ օրը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին այցելեցինք, ուզում էինք լուսանկարելուց բացի նաև չափագրեինք, եկեղեցին գործող էր, ամբողջ Ադրբեջանում 2 եկեղեցի կար գործող, մեկը Բաքվում էր, մյուսը Գանձակում, որ այն օրերին Կիրովաբադ էր կոչվում։ Եվ քանի որ գործող էր քահանայից, հիմա անունը չեմ հիշում, քահանայի, դա 84 թվական, թույլտվություն խնդրեցինք, շատ բարյացակամ, ասեց, որ խնդրեմ, համեցեք, նկարեք, չափագրեք, ուրախենք, երբ որ գործը ավարտեք, ես իմ աշխատասենյակում եմ, եկեղեցու ավանդատներից մեկը, համեցեք, մի քիչ զրուցենք։ Գործն ավարտելուց հետո թակեցինք ավանդատան դուրը, ներս մտանք, հրավիրեց ներս, դեռ անուններս չէր իմանում, դեռ չէինք հասցրել ծանոթանալ, դեր հայրը ուղղակի հենց խոսքը իր բերանը բացեց, թե չի ասեց. «Ես անտեր տղա էի, բոլորին լավ-լավ տեղերը, Գեղարդ, Խորվիրապ, լավ-լավ տեղերը ուղարկեցին, ինձ ուղարկել են այս անհավատների մեջ, իսկ եկեղեցի չեն մտնում, մոմ վարող էլ չկա»։ Այս խոսքը, երբ որ քահանայի շուրթերից լսեցի, անմիջապես միտքս ծակեց 1 տարի առաջ Վազգեն Վեհապարի խոսքը. «Այդ անհավատների հողում որքան շատ վանք եկեղեցի ունենք»։ Եվ թե վերհիշեցի, թե քահանան, իհարկե, արդեն ես արդեն էլ հուսահատությանս կամ հիասթափությանս չափը ինքը ի վիճակի չէր ավելացներ, ինչ որ կար բավարար էր ինձ, ես արդեն այդ պաշարը կուտակել էի, որովհետև եթե… Ուրեմն, ուղղակի ակամա հասկացա, որ այդ գաղափարը սնունդ առել է հենց Էջմիածնից, քահանաները, որ երեկվա ճեմարանավարտները և հետո որոշները, որ քահանա են եղել, արցախահայերին հեգնական անհավատներ
Դելավ գործող եկեղեցի չկար Արցախի տարածքում։ Եմ իջ այլոց հենց այդ տարիներին ամբողջ Սյունիքում էլ չկար եւ Լորիում էլ չկար։ Եվ այդ հաշվով ոչ թե միայն Արցախը, այլ հենց Հայաստան, Հայաստանի Հանրապետության այն օրերին խորթային Հայաստանի տարածքի մեծագույն մասը նորից բնակեցված էր անհավատներով։ Բայց ուրեմն այդ օրը ես ուրեմն հասկացա, որ սա ոչ թե միայն կաթողիկոսի խոսքն էր, այլ սա հենց իր ճանապարհով կամ ուղղակի էջ միածնից ամբողջ հայ հոգևորականությանը սերմանված մի գաղափար էր, որ հայ հոգևորականությունը իդեմս վեհապարի, ինչ վերաբերվունք եւ գնահատանք եւ ինչ կարծիք ունեին սեփական հոտի նկատմամբ։ Այսքանն ուրեմն ազգային վեհապարի մասին։ Իմ տեսաբլոգում ես հաջորդիվ կկիսվեմ նաև մյուս կաթողիկոսներից ունեցածս տպավորության մասին։